Առանց դարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես եզրուցով քաղաքագետ Ռոբերտ Մարգարյանն է, շնորհակալ եմ պարոն Մարգարյան, համառոտ տրամադրելու համար, արդեն 10 օր է Արցախի ճանապարհը փակ է, բայց այս 10 օրվա ընթացքում մենք այդպես էլ չհասկացանք կոնկրետ Ադրբեջանի պահանջը որն է, պահանջը առնչվում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին, հանքերի հարցն է, թե Արցախում իրենց գրասենյակը կամ ինչ-որ ներկայացուցչական մարմինը ունենալու հարցն է, դուք հետևելով ես պրոցեսներին, ինչպիսի գնահատական կտաք, ինչ, որն է Ադրբեջանի նպատակ այս 10 օրյա շրջապակում։ Շնորհակալ եմ, որ այս դավ տրամադրեցիք, իհարկե սա բնական է, որ Ադրբեջանը հեռահար նպատակները հետապնդում այդ հայրից, որ իրականացվում է Լաթինի միջազգում, ես ասես մակերեսային նայենք հետևենք իրենց հայտարություններից, խոսքը բնապահպանական է, իբրև իրենք ուզում են գնալ պղնձավալիզենային հանքը, որ այնտեղ գոյությունի կաշելու է, դա մոնիտորինգ հասկացնել, տեսնել ինչպիսի հարստություն կամ ինչպիսի է օգտագործվում այդ բաժինը, բայց շատ պարզ է, որ խորքում այլ նպատակներ են հետապնդում, քանի որ եթե դու ցույլատրում ես նրանք գնալ այցելեն այդ հանքերը, մի տեսակ կարծես արդեն լեգիտիմացնում ես, որ այդ ամբողջ տարածքը հանձնում ես իրենց, միշտ մի տեսակ կարծես լեգիտիմացվում է, որ այդ տարածքները պատկանում են Ադրբեջանին, Արցախը դառնում է Ադրբեջանի կազմ, մտնում է Ադրբեջանի կազմի մեջ, շատ բարդ է, որ նրանք դա են ուզում ապացուցել, այսինքն առաջին խումբը, որ պաշտոնապես մութ գործեց Արցախ, գնացին մոնիթորինգ անցկացնելու, և մենք թույլատրեցինք, որ դա կատարվի, դա նշանակում է, որ մենք ընդունում ենք, որ իրենք սեփականությունը պատկանում է իրենց հանքերի։ Շատ բարդ է, որ Ադրբեջանը այդպես կողմնակիորեն փորձում է այդ քայլին հասնել, և շատ բարդ է, որ այդ 327 օկի բնապահպանները պատահաբար միանգամից անցած 27-ի առավոտյան չեն հայտնվել այդտեղ, շատ բարդ է, որ դա կազմակերպված ծրագրավորված քայլ է եղել, ասել երկու անգամ փորձ էին կատարել, եթե չփակվում, մի անգամ խոսել ենք այս թեմայի մասին, փորձ էին պատրաստել փակել, և հիմա երրորդ անգամ արդեն երկարատևի վրա են փակել։ Եվ ես կարծում եմ, ես նպատակը հիմնականում դա է, որ ինչքան հնարավոր է դա երկարաժամկետով փակված պահել, այսինքն ինչքան որ հնարավոր է դա երկարացնել, շատ պարզ են ակնկալիքով, որ շատ պարզ է, որ հիմա Արցախի ժողովուրդը գնալով հայտնվելու է ծանր դրության մեջ, քանի որ վերջնական պաշտարները սկսելու են ավարտվել վարելիցիքի տեպարինի, դմեցը ձմեռված ցուրտ եղանակն է, տարվող օտոներն են մոտիկանում, և շատ պարզ է, որ ինչքան ավելի երկարատև փակմնա ճանապարհը ժողովրդի համար այդ վիճակի ծառայությունը ավելի շոշափ, ավելի զգալի է դառնալու, և ես կարծում եմ Ադրբեջանը դա է ուզում զգացնել տար Արցախի ժողովրդին, որ միայն գնալու ենք մինչև վերջ, ձեզ համար այդ վիճակն եք ստեղծելու, ինչ-որ նպատակ ունենալով կոտրել Արցախի ժողովրդին կամ նրանց ինչ-որ իրենց կամքը պարտադրել։ Շատ պարզ է, որ ասում Ադրբեջանը հեռահար ինչ-որ նպատակներ ունի, եթե միայն մենք կարծենք մի քանի հանքով այս նպատակը սահմանափակում, խիստ սխալված կլինի։ Պարոն Արքան, ինչպիսին է Հայաստանի դիրքորոշումը, պարտություն է, որ Հայաստանը միջնորդ կողմ է, ոչ թե Արցախի անվտանգության երաշխավորը։ Թե ինչ հայ, մենք պիտի մոռանանք Հայաստանի դերակատարության մասին Արցախում, և ես կարծում եմ ինչ-որտեղ շատ են լավ, ավելի լավ կարելի որ ինքը խառնվեն, որտեղ ամենակար երբ խառնվում են, հայտարում են, որ Արցախը ադրբեջանական տարածք է, և սկսում են նման հայտարություններով հանդես գալ իրենց դավաճանությունը կամ թերացումներ արտարացնելու համար, իրավիճակը ավելի մեծ համար վատարացնում։ Իսկապես ցավալի իրավիճակ է, երբ Հայաստանի իշխանությունները միայն հայտված են այն իրավիճակում, որ միայն իրավիճակն են նկարագրում, եթե նաև Նիկոլ Փաշինյանի հայտարությունները կամ Թուիտերյան գրառում, որ կատարել է, իրավիճակն է բնութագրում կամ նկարագրում, ինչը որ մենք բոլորս էլ գիտենք, որովից այդպես կոշտ արձականություն կամ ինչ-որ այդպես կոշտ հայտարություն, հռետորաբանություն չկա այդպես, միայն իրավիճակի նկարագրությունը, և ցավալի է, որ Հայաստանը, որ ժամանակին տարիներ շարունակ համարվել է Արցախի անվտանգության երաշխավոր, այսօր ինչպես արդեն դուք նշեցիք, դիտորդի դերում կողքում նստած ինքը միջտորդի դեր է կատարում, փոխարեն անվտանգության երաշխավոր լինի կամ փորձի գործնականում քայլեր ձեռնարկել բացելու համար։ Եթե հետևածներեք, երեք կարծեմ անվտանգության խորհրդում միշտ եղավ հայտարություններ եղան, ցավոք սրտի միջազգային հանրությունն են այդ իմաստով այնպես, որ պետք է չի արտականքում, այսինքն եթե մենք նայում ենք ուրիշ նմանատիպ դեպքեր, որ եղել են, չափազանց անհամարժեք է այդ ասել միջազգային հանրության հայտարությունները։ Երեք տեսամ շատերը ոգևորվել էին, որ ես ինչ գիտեմ, անվտանգության խորհրդի անդամները այսպիսի հայտարություններ կատարեցին, բայց եթե մի քիչ այդպես լուրջ ենք նայում հայտարությունների, որ երեք հնչվեց անվտանգության խորհրդում, մեծ մասը կոչեր էին,
Եվ կարևոր է նաև որ այդ կոչերը ինքնով են ավարտվելու, այսինքն ինչքան գործնական երաշխիքներ կա Ադրբեջանի դեմ, ինչ որ քայլեր ձեռնարկելու կամ Ադրբեջանի միջով որ բան բարձրացնելու։ Այդ հայտարարությունների միջից ես նաև փափ մարզադառնում որ որիչը բան չկա։ Այսօր երբ լուսը բացվեց, էլի այդ բնապահպանները այդ կանգնած էին հետեւաբար, ես կարծում եմ թե մեր շաբոքստի մեր իշխանությունները, եթե միջազգային հարությունը այդ դեպքում միայն դիտորդի դերում է կանգնած, եւ շատ պարզ է, որ ամբողջ պատասխանատվությունը այս պահին իրավիճակի ստեղծման համար պատասխանատու են Հայաստանի իշխանությունները։ Պարոն Արքան, բայց ինչքան կարող է Ադրբեջանը շարունակել, այսինքն այդ միջազգային հարություն ասվածը, որից մեծ ակնկալիքներ չի կարելի ունենալ, կարծեք թե համաձայն է թույլ տալու, որ պարտի ուղակի, չգիտեմ, սովի մատնվեն այդ փակ տարածքում եւ ոչ մի քայլ չի ձեռնարկվում ըստեղ։ Ես կարծում եմ Ադրբեջանը ասեցի, որքան կարող է ավելի շատ երկար ժամանակ փակ կպահի։ Միթե նոր դրսից շատ ուժեղներ ունեն Ադրբեջանի վրա, այսինքն ինքը պարտավորվի գնալ այն քայլի վեր բացելու, քանի որ Ադրբեջանի նպատակը շատ պարզ հենց այդ է, այսինքն նախ որ կարողանա մուտք գործել Արցախ անարգել կերպով եւ իրենց ոտքը դնել այնտեղ եւ ասենք սա մեր տարածքն է, եկանք վերա մոնիտորինգ հասկացեցինք ու նաեւ ներս վիճակի մեջ դնելով Արցախի ժողովրդին պարտադրել որպեսի օգնության ձեռք մեկնեն Ադրբեջանին։ Օրինակ եթե հիմա այդ ադրբեջանական կայքերին հետևեք, իրենք ասում են ճանապարհը փակ չի, ճանապարհը բաց է, մենք պատրաստ ենք օժանդակություն ցուցաբերել Արցախի ժողովրդին։ Այսինքն մյուս կողմից բաց են պահում, որ Արցախի ժողովրդին ներս վիճակի մեջ դնելով պարտադրեն ինչ որ կերպով վերջում կոտրվելով ճարահատյալ գնալ դիմել Ադրբեջանի օգնության եւ ընդունեն որ իրենք Ադրբեջանի կազմի մեջ են, իրենց իշխանություններից են օգնություն փորձում ստանալ։ Շատ բարձ է, որ մենք պետք է կանգնենք իրավիճակի դիմաց ցույց տանք, որ այդտեղ հասնի իրավիճակը, ամենքը փորձենք լաչինի միջանցքը բացի, որպեսզի մենք այդ իրավիճակում չհայտնվենք, եւ հույս ունեմ, որ Արցախի ժողովուրդը դեր երկար ժամանակ կարողանա դիմադրել այս իրավիճակին։ Պարոն Արքան, երեկ նաեւ լուր հայտնվեց հայկական մամուլում, որ Իրանը ի պատասխան դրա փակել է Նախիջևան գնացող միջանցքը, ես ձեզ մոտ ընթերցեցի, որ ախ այդպիսի միջանցք չկա, երկրորդը չի էլ փակվել։ Խնդրեմ մանրամասներ ներկայացրեք այս մասին։ Ես զարմացել եմ հայտարարությունից հետո եւ իրանակետերից մեկն է գրել ինքներից մեկը, զարմացա որ որտեղից ոչ ոչ ախտրել դժվարթերի, որքան որ մեծ է այդպեսի բան չկա։ Գիտեք, գրված էր որ Բաքու Նախճեվան Մայրուղի, որ ասում է Իրանից փակել է Իրանը։ Այդպեսի Մայրուղի գոյություն ունի, այսինքն Բաքու Նախճեվան Մայրուղի, որ ասում է Իրանի տարածքով չկա։ Միշտ որ պայմանագիր ստորագրել են որ ապագայում այդպեսի միջալապար կառուցվի։ Կա Իրանի ճանապարհ, Իրանից ածող մեկ ճանապարհ, որից օգտվում են նաև իրանցիները տարբեր քաղաքներ մեկնելու համար։ Ադրբեջանը 30 տարի շարունակ այդ ճանապարհից օգտվում է, մտնում է Իրանի տարածք, այդ ճանապարհից օգտվում, իսկ հոմից դուրս է գալիս, մտնում է Նախիջևան։ Եվ շատ պարզ է, որ Իրանը այդ ճանապարհը չի փակել, որտեղ այդ ճանապարհը նաև իր քաղաքացիներն են օգտվում այդ ճանապարհից։ Ճիշտ կասած մենք ասենք օրինակի համար Թեհրան-Թբիլիսի Մայրուղի գոյությունը, որ ասում է Իրանի Հայաստանի տարածքով, այդպիսի բան գոյություն չունի, կան Հայաստանի ներքին ճանապարհները, որոնցից իրանցիները օգտվում են, ասենք, Թերանից Թբիլիսի հասնելու համար։ Ես շատ բարդ եմ այսպիսի բան գոյություն չունեցել, իսկ ինչ վերաբերում է Իրանի դիրքորոշմանը, ցավոք սրտի մի քիչ ուշացումով, բայց դա էլ հենց մոտավորապես նույն դիրքորոշումներ, ինչ որ մյուս երկրներ են հայտնել, այսինքն միայն կոչ երկու կողմերին խաղաղ կերպով կարգավորեք եւ բացողեք բացվի այդ միջածքը, այսինքն ոչ մի հաստական հայտարարություն կամ դատապարտում չկա ուղված Ադրբեջանի, որ Ադրբեջան դու ինչու ես փակել կամ դատապարտի Ադրբեջանի քայլը, կողմերին կոչալու լարվածությունից խուսափեն, անհարկի լարվածություններից խուսափեն եւ հնարավորինս բանակցությունների, խաղաղ բանակցությունների միջոցով ուրեմն կարգավորեն միջանցքի բացվել ուղղակի հենց այս բարերով, որը պատահաբար հենց նույնն է, ինչ որ միջազգային հարության մյուս դիտորդներն են ասում։ Ես կարծեմ Իրանից մեծ ակնկալիք չպետք է ունենանք, բոլոր իրենց դիրքորոշումներ ունեն այս հարցում, շատ պարզ է, որ Սյունիքի հարցում դրիվորեն այլ պատկերացում կա եւ Լաչինի միջանցքը մեկ այլ արդեն Իրանի համար խնդիր է։ Եվ ավելի լավ ասեք, ի՞նչն է մեր հարցում, կարծում եմ, եթե իսկապես փակվի Լաչինը, լավ կլիներ, որ միած այդպես հղում էլ դնեին, որ որտեղից են այդ դուրը վերցել։ Իդեպ, ես այսօր հետևում եմ ադրբեջանական կայքերին, դա որպես հայկական կողմի հեսական ապատակակատվություն եմ ներկայացրել, որ այդպեսի բան չկա։ Մեր ճանապարհը Իրանի տարածքով է ասում եմ, գնում ենք եւ նույն ճանապարհը դեռ բաց է շարունակվում։ Այսինքն դուք փաստում եք, որ իրանական մամուլում բաց աղբյուրներ այդպիսի բան չկա եւ Իրանը ըստ էության դիպլոմատական ցեղ Լաչինի միջանցքը փակելու համար պատժել Ադրբեջանին, որտեղ լրիվ այլ իրավիճակ է։
Չենք հետացել պաշտպանական հայտարարությունը Թեհրանին, այն ինչ որ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսակը երեք հայտարարեց, շատ պարզ է, որ այդ հայտին իրենք չեն գնալու։ Հիմա այդ հայտարարությունը աղբյուրը որտեղից է դուրս եկել այդ ուր, ես իսկապես չգիտեմ, ես կարծում եմ Վերգերի Ալագետին պետք է հարցնենք, որտեղ էր աղբյուրը այդ լուրի։ Շնորհակալ եմ, Պարմարքան, մեր ժամանակ տրամադրելու և մեր հարցերին պատասխանելու համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում ենք քաղաքագետ Ռոբերտ Մարգարյանից, տեսություն կհանդիպենք։